Բարև ձեզ, հարգելի հեռուստադիտողներ, EDTV տաղավարում այսօր հյուրընկալել ենք Ռուսաստանում ռուս-հայկական իրավական հարցերով զբաղվող Արմրոս ասոցիացիայի վարչության անդամներ Կոստանյան Նարեկին և Կարեն Ներսիսյանին։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Նախ եւ առաջ կցանկանայի խոսել Հայաստանում ձեր առաքելության մասին, կոպիտ ասած, ինչի համար եք եկել Հայաստան։ Այսօրվա հետ ունի շատ կոնկրետ նպատակ, ինչպես գիտեք, հունիսի 1-ին Կրասնագորսկում ռուս նախկին զինվորական իսպանության հանգամանքների հետ Հայաստանի և հայազգի 9 քաղաքացի այսօր գտնվում են կալանքի տակ, շատ ծանր հանցագործության մեղադրանքով, իսպանության մեղադրանքով, քանի որ գործի հանգամանքները այդպիսին են, որ իրավաբանական ճիշտ գնահատական չի տրված և այդ գործը այսօր դարել է քարոշչական ինչ-որ արշավի մի օբյեկտ է դարել, ասենք որտեղ, ասենք ռուս ազգի ազգայնականները, շրջանները և այդ թվում և ադրբեջանցի և Թուրքիայի ազգայնականները մի համուր մեզ ներկայացնում են որպես մի վայրենի ազգ, որը և փորձում են ինչ-որ սուր խրել, սեպ խրել հայ-ռուսական արաբերությունների մեջ։ Մենք եկել ենք միայն մի պատճառ, որպեսզի մենք պահանջենք Հայաստանի կառավարությունից, որպեսզի տեր կանգնի իր քաղաքացիներին։ Մենք եկել ենք, որպեսզի Հայաստանի կառավարությունը հասկանա, որ ինքը պարտավոր է աշխարհի որ երկրում որ լինի իր քաղաքացու պաշտպանել բոլոր թույլատրված միջոցներով, հատկապես ինչ վերաբերում է իր մերձավոր բարեկամի Ռուսաստանի հետ հարաբերություններով։ Կան հիվանդագին պահեր, շատ հիվանդագին պահեր, կան ահագին, ահավոր հարցեր, որոնք իրալիցումը չի գտնում։ Մենք փորձել ենք, որպես այսօր մեր գալով Հայաստան, կոչ անել տեղում, շփվել կոնկրետ մարդկանց հետ, կոնկրետ պաշտոնատար մարդկանց հետ, շփվել և փորձել բացատրել, որ եկել է այն պահը, որ առաջվա մինչև հեղափոխության այդ ձևերը, չափը և այլ եվ այլն այսօր էլ չի գործում, որ այսօր հարկավոր է ուրիշ չափանիշներ, հարկավոր է ուրիշ նախարարություններ, հարկավոր է նոր մարդիկ, ամենակարևորը նոր մարդիկ, որ շատ լուրջ հարցեր կան պարզաբանելու։ Եկել ենք կոնկրետ հարցով։ Լավ, իսկ ավելի կկոնկրետացնեք, որ մարմիններին եք դիմելու։ Առաջի հաշվարկներով մենք պարլամենտական հանրապետություն ենք, առաջի հերթին ազգային ժողովի, ազգային ԱԴԿ, ինչքան գիտեմ, հանձնաժողով կա, ռուս-հայ հարաբերությունների ինչ-որ կոմիտե կա, իհարկե դատախազությունը, իհարկե մարդու իրավունքները պաշտպանեն, իհարկե, և ամենահիմնականը, ճիշտ ասած, և մենք մեծ հույս ունենք, որ մենք կարողանայինք կապնվել Հայաստանում Ռուսաստանի դեսպանի հետ, որովհետև մենք իրեն նախորդ գրել ենք նամակ, որ այս պատմությունը Կրասնագորսկի շատ մեծ վտանգ ունի վերացելու վրացական օրինակների շվակի տակ, ոնց որ ասենք տպավորության տակ, վերացելու ինչ-որ մի ռուս-հայ ազգամիջյան սրման պատրվակ, որ հակառուսական տրամադրությունների սպասում է մեծ ալիք, եթե նման ձևի շարունակվի նախաքնությունը մեր քաղաքացիների կատմամբ, ունի շատ մեծ վտանգ, որ կա պայթյունավտանգ է, որպեսզի գիտենք, որ Հայաստանում կան շահագրված շատ անձինք, կան կազմակերպություններ, այսօրվա շատ դրամատիկ հայկական առօրյայի վիճակում, որպեսզի խաղան իրենց խաղը, օգտագործելով ամեն առիթ, իսկ այս առիթը սեպ խրելու ռուս-հայ հարաբերությունների մեջ շատ հիանալի առիթ է։ Մենք փորձում ենք զգուշացնենք Ռուսաստանի դաշնության դեսպանին, որպեսզի նա իր տերերին, պրեզիդենտին, իրեն չգիտեմ ինչ, դատախազին Ռուսաստանի և այլ եղան, որպեսզի զգուշացնի, որ ձեր սովորական դրսևորումը, մեթոդները, ինչ որ իրենք կատարում են Ռուսաստանի մեջ քաղաքացիների նկատմամբ, այս դեպքում կունենա ուրիշ հնչողություն։ Մենք փորձել ենք, որպեսի դե առայժմ փորձել են, առայժմ արդյունք դեռ չկա։ Լավ,
Վերադառնանք ավելի վաղ տեղի ունեցած իրադարձություններին, մեկ տարվա հնության, այսինքն Թավշյա հեղափոխությանը։ Գիտենք, որ Ռուսաստանի հայությունը անմասն չի մնացել հեղափոխությունից, և կցանկանայի դուք ներկայացնեք, ինչպիսին են հարաբերությունները մինչև հեղափոխությունը հայկական իշխանությունների հետ և հեղափոխությունից հետո արդեն։ Ինչ որ փոփոխություններ կամ տարաձայնություններ լինում են, եղել են։ Եթե հիշում եք, այդ միջ հեղափոխական փուլում և հատկապես Թավշյա հեղափոխության իրադարձությունների ժամանակ ագին անախորժներ պատահեցին մեր քաղաքացիների հետ, հայկական եկեղեցու մոտի պատմությունը, դեսպանության մոտի պատմությունը, թե ինչքան հայ քաղաքացի ձերբակալվել և այլ և այլը, քաղաքացի մեր անդրոսի իրավաբանները շատ մեծ օգնություն ցույց տվեցին, ասես մեր քաղաքացին ազատելու հարցում, և իհարկե մեծ լարվածություն կար, և առայսօր կա, ասենք մեր կազմակերպության և Հայաստանի դեսպանության և հայկական եկեղեցու, որովհետև մեզ կասկածներ կային, որ այդ հայ քաղաքացիների ձերբակալման հարցում մեզ դեր ունեին և դեսպանությունը և եկեղեցին, այդ հողի վրա լարվածություն առաջացավ, ու մենք փորձում ենք բացատրել և դեսպանությանը և եկեղեցուն, որ առաջվա Հայաստանը և այսօրվա Հայաստանը դրանք տարբեր Հայաստաններ են, որ հարկավոր է մի քիչ ուրիշ ձևի ապրել, ուրիշ ձևի հասկանալ։ Ցավոք սրտի, ասենք մեր գործներությունը, քանի որ երևի մենք վատ դիվանագետներ ենք, մենք լավ իրավաբաններ ենք, բայց վատ դիվանագետներ ենք վատ, մենք չունենք նման հատկություն կցնելու, չգիտեմ այդ ողորմելու և այլ և այլն, մենք սիրում ենք համագործակցել, մենք հասկանում ենք, որ մենք ունենք մի ընդհանուր ցավ, ունենք մի ընդհանուր հայրենիք և ունենք մի ամբողջ ժողովուրդ, որի հարցերը հարկավոր է նորմալ, պարզ, գրագետ, հմուտ լուծել այդ հարցերը, և ոչ թե զբաղվել ինչ-որ անձնական, ինչ-որ, չգիտեմ, ինչ-որ հարցերի կարգավորման և այլ և այլն։ Ցավոք սրտի այս միջադեպի կրասնագործքի հետ կապված հարցերով, սպանության հետ կապված հարցերով, մենք չունենք անկնկալություն որևէ մի Հայաստան դեսպանությունից, դրա համար մենք որոշեցինք, որ այլևս մինչև այդ դեսպանության կազմը չփոխվի, դրա այդ համագործին մենք ոչ մի բան չունենք, ոչ ուղղակի դիալոգ չունենք ուղղակի, դիալոգ չունենք։ Ճիշտ հասկացա ձեզ, ամբողջ խնդիրը, այսպես ասած, ձեր ասոցիացիայի և Ռուսաստանում Հայաստանի դեսպանատան միջև է։ Մենք հասկացանք, որ Հայաստան դեսպանությունը այդ հարցերով, կոնկրետ Հայաստանի քաղաքացիների իրավական հարցերով մենք հուշ չունենք, որ ինչ-որ մի էֆեկտիվ նգործություն կծավալի, ասում եմ, մեր ռեալ կյանքը, ռեալ պրակտիկա մեր ցույց է տվել, որ դա ուղղակի ժամանակի վատնում է, որովհետև մենք որոշեցինք, մեր ասցեց որոշեց, որ մենք ուղղակիորեն աշխատելու ենք Հայաստանի ղեկավարության և կառավարության հետ, Հայաստանի հետ ուղղակիորեն, որովհետև հայկական դեսպանությունը ցավոք սրտի է, իրենք երևի դիվանագետ են, երևի խառնվելու երևի ցանկություն չունեն և իրավունքեր չունեն, բայց դե որ մենք նայում ենք ուրիշ երկրների դեսպանության աշխատանքային ոճի հետ, մենք տեսնում ենք բոլորը կարող են աշխատել, Ուկրաինայի կարող են աշխատել, դաժե Բելարուսյան կարող են աշխատի, այդ Հայաստանը չի աշխատում, չի կարող աշխատի։ Այդ փառատոնները, Ծիրանի, Խնձորի, Տանձի փառատոնները, դրանք հարց չեն որոշում, հարցը որոշում են մեծ խնդիրների, մեր աշխատատեղերի, նոր օրենքների, մեր վարորդական իրավունքների, մեր քաղաքացիական հարցերի հետ կապված, մեր այս անօրեն հանցագործությունների դեմ, որ հայ քաղաքացիների նկատմամբ հալածվածները և այլ, և այլ, դի կարծեր կա։ Առայսօր ինձ հայտնի չէ, ասենք մենք 9 հոգի ունենք այսօր, մենակ մի գործով, էլ չեմ ասում ուրիշ գործերով, 9 անձ ունենք այսօր մի կալանքի տակ վերթերում, ասկանում եք, դաժե ամենահետամնաց երկրի դեսպանը Ռուսաստանում, ինքը իրեն չի համարում իր պատվից ցածր, որպեսզի գնա բերդերը, գաղութները, որ տեսնա թե իր քաղաքացիները ինչպես են ապրում, ինչպես են իրենց վերաբերում, ինչ իրավունքները ինչպես են պաշտպանում։ Ես նման դեպ դեռ չգիտեմ, մենք մի հազար անգամ դիմել ենք, որպեսզի հայկական դեսպանությունը հիշի իր պարտականությունը,
որ առաջ էր տնածը գտնում է դրա համար, որպեսզի պաշտպանի հայ քաղաքացու կյանքը, անձը, պատիվը, որ դրանք առաջ երթին, դրանց առաքելությունը իրավական հարցերում, դա գաղութներ և բերդեր այցելելն է առաջ երթին, որպես իրանք աշխում համոզեն և տեսնեն, թե ինչ դժվար վիճակում են գտնվում հայ բանդարգանները։ Լավ, Սփյուռքի հանձնակատար Զարես Սինանյանը ներկայում աշխատանքային այցով Մոսկվայում է։ Հանդիպում եղել է արդեն իր հետ կամ նախատեսվում է առաջիկայում։ Այո, ինչքան ինձ հայտնի է, ինչքան հայտնի է, չգիտեմ, ինչ որ կան հայ կազմակերպություններ եւ անձինք, որ ասենք, չգիտեմ, ներկայացնում են, չգիտեմ, ինչ որ հայոց գորգագործություն եւ այլն, դրանք բոլորը հրավիրված են իրենց հանդիպման, բայց ինչքան հիշում եմ, ինչքան գիտեմ, ամրոսը չի հրավիրված։ Ամրոսը մեր կազմակերպությունը, ես նորից եմ ասում, մենք շողոքորտող չենք, մենք հաճելի կենացներ, աստորներ չենք, մենք պարզ ճակատին աշկերի մեջ նայելով ասում ենք, թե ինչ պրոբլեմներ կան ու պնարկա լուծել, դրանք ցավալի պրոբլեմներ են։ Եվ երևի դեսպանությունը երևի չի համարում, որպեսզի մենք լինենք ներկա և նման հարցերը դնենք, ասենք նոր Հայաստանի ինչ-որ ղեկավարներից մեկի հանդիպման ժամանակ։ Մեզ չեն հրավիրել, ինչքան գիտեմ, մեզ չեն հրավիրել, ամրոցը չի հրավիրված նմանատիպների։ Արբրոսին ժամանակ, այն ժամանակ եմ այն հիշում, երբ որ հարկավոր է ձրի աշխատանք կատարել, ինչ-որ դատարաններում և այլ և այլ, ինչ-որ ձրի պետք է անել, ինչ-որ որ դեսպանությունը, որպեսզի մեր աշխատանքը վերագրի իրեն, դա խնդրեմ, ամրոցը միշտ կհիշեն։ Բայց ինչքան հիշում եմ, ինչքան գիտեմ, մենք դաժե հրավեր չենք ստացել, մենք մենակ մամուլից գիտենք, որ այդ պաշտոնատարը եկել է Մոսկվա և ունի հանդիպումներ։ Լավ, ձեր խոսքում անդրադարձակ Ռուսաստանում Հայաստանի քաղաքացիներին, նրանց խնդիրներին, որոնցից մեկը նաև վարորդական իրավունքի խնդիրն էր։ Կցանկանամ, պարոն Կոստանյան, դուք անդրադառնաք վարորդական իրավունքի հետ կապված ինչպիսի խնդիրների առաջ են կանգնել Հայաստանի վարորդական իրավունք ունեցող վարորդները և Ռուսաստանի կառավարությունը ինչ միջոցներ է ձեռնարկել այդ խնդիրը լուծելու համար։ Եկեք հիշենք, ինչ դեպքից հետո հայտնվեց այդ փոփոխությունը ռուսական օրենքի մեջ, շատ հաճախակի դարձան օտարերկրյա վարորդների ղեկավարման մեքենաների վթարները, այդ տաքսիներն են, ավտոբուսների վարորդներն են, որոնք ինչ-որ չմանալով ռուսական օրենքները ղեկավարում էին ու զբաղվում էին պրոֆեսիոնալնի տեղադրումներով մարկանց ուղևորների կամ ինչ-որ բեռնատար ավտոմեքենաների, ու 2017 թվականին պետդուման մցրեց փոփոխություններ в закон о безопасном дорожном движении, ու որում արգելվեց եւ Հայաստանի քաղաքացիներին իրանց վարորդական իրավունքներով ղեկավարել մեքենաներ։ После многочисленных возмущений, то есть протестов наших соотечественников, было принято решение, что для тех участников Евразийского экономического союза, это вот Казахстан, Кыргызстан и Беларусь, оставить для участников, для водителей тех стран участникам, которым являются, чтобы они могли осуществлять профессиональную деятельность на территории России своими национальными водительскими правами. То есть то, что делается российскими властями, они пошли навстречу внести изменения в свое законодательство, чтобы предоставить такую возможность, в том числе для граждан Армении, чтобы они могли своими национальными водительскими правами осуществлять профессиональную деятельность, то есть водить такси, автобусы и грузовой транспорт. В том числе в тех странах, где принят русский язык как официальным, это вот Южная Осетия, исключение сделано также в том числе для этой страны.
Լավ, իսկ Հայաստանի քաղաքացիության թեմայով կցանկանայի խոսել, Ռուսաստանի նախագահը Աշնանը, անցած տարի Աշնանը դոկտրինա ընդունեց, որով միգրացիոն այդ ամբողջ գործընթացի մեջ փոփոխություններ են մտցնելու։ Կցանկանամ ներկայացնեք կարգը քաղաքացիություն Հայաստանի քաղաքացիությունից Ռուսաստանի քաղաքացիություն անցնելու եւ առհասարակ այս նոր դոկտրինան ինչպիսի փոփոխություններ է մտցրել դրա մեջ։ Այսինքն առաջ երթին հասկանեն դրա նախապատմությունը։ Ռուսաստանը լավ կյանքից չէ, որ իր քաղաքացիական օրենքը ավելի հստակացնում է եւ շինում է, աշխատում է, որ լինի այդ օրենքը գրավիչ բոլորի համար։ Գիտեք, որ բնակչությունը Ռուսաստանի օրենքով նվազում է, նորմալ աշխատող գիտուն բնակչությունը փախչում է Ռուսաստանից, աշխատուս միայն շատ ուրիշ երկրներից է հիմնականում գալ աշխատուս, եւ այլ եւ այլ, այսինքն վիճակը լավ չի, ահա որ վիճակ, ահա որ եթե ասենք տնտեսական ճգնաժամի մեջ գտնում է երկրի մի քանի տարի, ու դեռ ոչ մի հեռանկար, ոչ մի տեղ չենք տեսնում հեռանկարը։ Դրա համար հայ բանվորական ուժը հայտնի Ռուսաստանում բավական դեռ սովետական թվերից, եւ արդեն այս տարիներին հայ բանվորական ուժը Հայաստանի բնակությունը, որ ասեմ, լինելով Հայաստանի քաղաքացի, ընկալես են Ռուսաստանում աշխատելու, այսպես կո շատ խոբանի, եւ հետ են գնում, ասենք, այդ տենդենցիան շարունակվել է։ Բայց կյանքը շարունակում է, կյանքը իր նոր կանոնները թելադրում, եւ շատերը եկան են եզրակացան, որ ռուսական քաղաքացիություն ունենալը ավելի շահավետ է, չի ասենք պատվավոր է, ավելի շահավետ է երևի, ավելի շահավետ, ասենք, երեխաների ապագայի համար, երեխայի ուսման համար, եւ այլ եւ այլ հարցերից։ Ու քանի որ նման հարցեր ծակեցին ոչ միայն հայերի համար, այլ ազնվանք այդ շատ կոռուպցված օրենքը քաղաքացիական մասին, օրենք Ռուսաստանը, դա ամենակոռուպցված օրենքներից մեկն է, կոռուպցված, ասենք, որ կոնկրետ իշխանավորը, չինովնիկը կոնկրետ, նրանք չգիտեմ ինչ կարողություն էր, այսպես կասեմ, դիզեցին այդ ապորինի եւ ոչ օրինական ճանապարհով քաղաքացիություն տալու։ Դա փորձ է ուղղակի, որպեսզի ինչ որ մի ձեւի հստակացնեն այդ կարգը։ Եւ իհարկե կարող եմ ասել, որ վերջի փոփոխությունը հետեւյալն է։ Շատ կարճ փոփոխություն, ասենք, նախկին ԽՍՀՄ քաղաքացիների համար ավել հեշտացված, այդպես բզոտ օպերացիոնի բարյակ, ավել հեշտացված ձեւ է։ Այն պահանջները, որ դրում են առաջ, այդ պահանջները մի քիչ ավելի մեղմացել են, ասենք, հիմա ասենք, դու հիմքը որպես ամուսնացած լինելով ռուս քաղաքացու հետ, ասենք, դա նոր հիմքը, ասենք, ունենալով ռուսական լեզվի իմացությունը, իմանալով եւ մի քանի տարի բնակվելով Ռուսաստանում, տարածքում օրինական նոր հիմք է, եւ այլ եւ հիմքեր շատ կան իմ պիրի, բայց ամենահիմնականը հիմնականը, որ Ռուսաստանը հիմնաստորեն հաշվի առնելով վերջին դեպքերը Դոնբասի, Ուկրաինայի հետ կապված, որ հասկացա, որ այդ ոլորտում հարկավոր է մի քիչ կարգ ու կանոն հաստատել։ Քանի որ մենք ունենք Ռուսաստանի հետ կապված այլ հարցեր ունենք, եւ տնտեսական եւ այլ եւ այլն, ու այդ դուից մենք ունենք ընդհանուր շուկա, տնտեսական ընդհանուր շուկա, ունենք ընդհանուր սահման, տնտեսական ընդհանուր սահման, մաքսային ընդհանուր սահման, իսկ քաղաքացիական մասին օրենքը, քաղաքացիական ասում նույնն է, ինչ որ Հայաստանը վերաբերվում հայկական նույնն է, ինչ որ մի Մոզամբիկի կամ չգիտեմ ինչ որ մի իսլամական երկրի ինչ որ ներկայացի հետ, նույն այդ առումով նույն կարծիքը ուներ։ Սա փորձ է ուղղակի, որպեսզի ավելի հեշտացնեն քաղաքացիություն ձեռբերել, ավելի հեշտացնեն եւ արագացնեն քաղաքացիություն ձեռբերել, եւ բավական ասել երևի հոկտեմբերին, մինչեւ հոկտեմբեր սպասում են վերջնապես, որպեսզի ասենք Ռուսաստանի դաշնության պրեզիդենտը Վլադիմիր Պուտինը հայտարարեց, որ իր հսկողության տակ է այդ հարցը, եւ հույս ունենք Ռուսաստանում, երբ որ մեր Վլադիմիր Պուտինը զբաղվում է կոնկրետ անձնական հարցով, կոյուղու կցելու, ջուր բերելու եւ այլն եւ այլն, երբ որ ինքն է կոնկրետ զբաղվում այդ հարցը լուծում է, հույս ունենք, որ այդ փոփոխությունները վերջիվերջո դեկլարատիվ բնույթից կդառնան գործնական բնույթ։ Նաև իսկ այդ փոփոխությունները իրենցից ինչ են ենթադրում, այսինքն կոնկրետ ինչն է փոխվելու քաղաքացիություն ստանալու։ Պահանջները,
Պետք է ասենք, որպեսզի լինի ուրիշ կարծություն, ասենք, կա ժամանակակարծություն պետք է ասնեի իր, չէ՞, ասենք, առաջ ոչ է, միանգամից չէր, դու կարող ստանայիր, միանգամից քաղաքացիություն, կան աշճաններ, պետք է սկսեցի դառնալ ժամանակավոր բնակվող, աշխատանք, ապրել, ընտանիք, եւ հազար հարցեր կային. Դա թվարկումը շատ ժամանակ կլինի, շատ հարց, ամենակարևորը հիմի դրա համար պետք է ընդամենը, որ դու Հայաստանի բնակիչ ես, առաջինը, դու ունես իրավունք աշխատելու Ռուսաստանում, դու ունես իրավունք դիմելու, որպեսզի քեզ ուբրաշնոն են պարարտքի քեզ տան այդ քաղաքացիությունը, որ դու գիտես ռուսերեն լեզուն, որ դու կարող ստանաս այդ քնությունը ռուսական լեզվի, դու ունես աշխատանք, դու մեր երկիրը մտնում է այդ ձեզական համակարգի մեջ, այդ բոլոր հաշվի առնելով, ինչ որ կոնկրետ, առաջին դեկլարատիվ. Երբ որ կգան այն ժամանակ, երբ որ այդ բոլոր օրենքները կհաստատվեն, գոզդուման ամեն ինչը կհաստատի, այն ժամանակ արդեն պարզ կլինի, որովհետև օրենքը մեկ է, իսկ օրենքի գործադրումը ուրիշ հրամաններով արդեն։ Դա հասկանեք ոնց է, կա օրենք, ընդհանուր օրենք, ընդհանուր տրամադրություն, իսկ թե ինչպես իրագործ է ռեալ, դա արդեն գալիս են ուրիշ այդ օրենքին ենթակա այլ օրենքներ, բայց ընդհանուր տենդենցիան շատ դրական է, հույս ունենք, որ միջև հոկտեմբերը հարցերը կլուծվեն։ Կարելի է ենթադրել, որ միգրացիոն օրենքի մասին փոփոխությունից հետո ավելի կհեշտանա Ռուսաստանի քաղաքացիություն ձեռքբերելը Հայաստանի համար։ Իսկ կարող եք ասել Հայաստանի քաղաքացիները ինչպիսի հայցերով են դիմում կոնկրետ ձեզ, այսինքն այնպիսի խնդիրներ, որ տիպիկ են կոնկրետ Հայաստանի քաղաքացիների համար, բայց ոչ օտարազգի այլ ներկայացուցիչների համար։ Իմ գործընկերի վրա ճիշտ պատասխանի, որովհետև նա այդ հարցը մենք իհարկե մեզ դիմում են, ես ուղղակի ամրոսի գործնեության մասին, ամրոսի գործնեությունը, դե գոնց է, մեզ դիմում են ասենք ամենայն փոքր են տենցաղային հարցի սկսած, թե անօրինակ, որ անօրինական ասենք, ընդհանուր ինչ հարցով են դիմում, ցավոք սրտի դիմում են արդեն շատ ուշ, քանի որ արդեն կայացել են դատական որոշումներ, դա այն որոշումներն են, որոնք կատորի պրինիմալիս վիսիլից, то есть выдворять наших граждан за пределами Российской Федерации, то есть это депортация. Ընդհանուր առմամբ այդ հարցով են դիմում, քանի որ արդեն դրանք իրանց մեխնել չի, քանի որ իրանք ուշ են իմանում դրա մասին, առանց կարդալու ստորագրում են այն փաստաթուղթերը, որ ներկայացվում են իրավապահ մարմինների կողմից, որոնք կարելի ասել օբյեկտիվ պատճառներով են ստորագրվել մեր քաղաքացիների կողմից, քանի որ լեզուն չեն հասկանում ինչ ա գրված եղել, ու вводится заблуждение, прочитав, они ничего понимают, что было подписано, их отпускают. Если раньше их изолировали от общества, то есть помещали временные изоляторы, а сейчас эмигрантов после вынесения судом решения их отпускают и предоставляют им возможность, чтобы они могли самостоятельно покинуть Россию. А после они не могут выезжать уже, то есть назначением судебного штрафа в размере 5000 рублей, обращаются уже после того, как уже состоялись вот подобные судебные решения о выдворении наших соотечественников из России. Нам достаточно сложно, во-первых, восстановить срок давности для обращения в апелляционные станции, там, надзорные станции, чтобы мы могли обжаловать подобные судебные решения. И достаточно успешно сейчас с нашей стороны отменяются подобные судебные решения, поскольку большинство из наших соотечественников имеют семьи на территории России. А у нас есть конвенция ООН, которая запрещает разъединить данные семьи, то есть российские судебные власти, принимав такие решения, они разделяют семьи, да, там, то есть папу выдворяют на историческую родину, в том числе, в конкретном случае, это в Армению, да, а семья, то есть супруга с детьми, они остаются проживать на территории России. То есть необходимо воссоединить вот эти семьи, вот, использовав данный инструмент, да, там, основываясь на требовании Конвенции ООН, нам удается отменять подобные судебные решения и воссоединить данные семьи. Там, в основном
поступают в наш адрес подобные обращения. Есть иные обращения, где они являются по каким-то делам ответчиками, это по делам алиментов. Да? Не секрет о том, что многие наши соотечественники, побывав на территории России, они заводят там неофициально вторые семьи, где рождаются дети, естественно, да, и они успешно покидают эти семьи, но ничего бесследно не остается, то есть подаются в отношении них исковые заявления о взыскании алиментов с них. Вот они тогда тоже обращаются к нам помочь каким-то образом. Кто-то отрицает о том, что это их дети, их ребенок, да, там, не признают отцовство. Поэтому есть и вот вторые, третьи обращения подобные. Ну, в основном это по делам выдворения из территории Российской Федерации. Իսկ ինչ որ գործողություններ կամ միջոցառումներ ձեռնարկում եք բացատրելու համար, նշեցիք, որ արդեն կոպիտ ասած դանակը ոսկորին է հասնում, նոր դիմում են ձեզ, որ նախապես մինչև փաստաթղթեր ստորագրելը կամ ինչ որ իրավական հարթակ մտնելը դիմեն համապատասխան մարմինների նոր։ Безусловно, мы в социальных сетях, это в Фейсбуке, Инстаграме, часто проводим тренинги, какие-то мероприятия, где разъясняем при задержании, какие меры необходимо принимать. Это ничего не подписывает, либо даже ничего опасного нет, читать данный документ, попросить, потребовать переводчика, если им ничего не понятно. Только после этого связаться непосредственно и с представителями нашего посольства, с просьбой предоставить им защитника, только после этого подписать или скорректировать, или дать какие-либо объяснения по факту их задержания. Да. Հարցազրույցներից մեկի ժամանակ նշել եք, որ դատական գործընթացների ընթացքում թարգմանչական խնդիրներ են անընդհատ լինում, այսինքն մի փոքր թարգմանչական վրիպակը մեծ խնդրի է առաջացնում. Կցանկանամ ասեք, լուծվել է այդ խնդիրը, հիմա ինչ վիճակում է? Սա վերաբերում է հիմնականում քրեական գործերին, Գաղտնիք չէ, որ մեր քաղաքացիները շատերը չեն տիրապետում այն աշյանի ռուսաց լեզին, որ կարողանան իրենց պաշտպանել։ Իհարկե առաջանում է այնպիսի թարգմանիչների պրոբլեմը, Մարդիկ պետք է հասկանան, թե իրենք ինչի մեջ են մեղադրվում, որպեսզի կարողանան պաշտպանվել։ Ցավոք սրտի այդ ծառայությունը շատ վատ է, թարգմանիչներ, որակը թարգմանիչների հավոր է որակը, և շատ դեպքերում ուղղակի դատավորությունը և քնիչները, դատավորները անտեսում են նվապահանջը, ասենք մարդ, որ ռուսերեն կարդալել չգիտի, մի ստուագել են տալի, որ ինքը ոչ մի կարիք չունի թարգմանիչի, շատ դեպքերում։ Մենք փորձում ենք իհարկե որպեսի բոլորին հասկացնել, որ դա պաշտպանության իրավունքի շատ կոպիտ խախտում է, և ունենք մի քանի գործեր ունենք, որ դատարանը ու դատավճիրը չեղել է համարել և հետը տվել գործը միայն այդ պատճառով, որ խախտվել է այդ կարգը խանգվել, ու թարգմանության կարգ խախտվել է։ Ընդհանրապես գիտեք ինչ կուզենայի նշել, ես որպես հայ քաղաքացի, որպես ազգությամբ հայ, ռուսաստան քաղաքացի, իհարկե շատ մեծ ցավ եմ ապրում, որ իմ ժողովրդի ստիպված քաղաքացիները գալիս են Ռուսաստան աշխատելու, ես Հայաստանը պետք է ապահով իր քաղաքացիներին էլեմենտար պահանջներով, որպես այդ մարդիկ ունենան աշխատանքի տեղ, այդ մարդիկ ունենան ու կարողանան բոլորը մի քիչ նորմալ աշխատավարձը, որպեսզի նման հարցերը այլ երկրներում չծագի, որովհետև հասկացեք, ասենք, ով գալիս է Ռուսաստան աշխատելու, հիմնական է, գալիս է մի կտոր հաց աշխատելու, ստրուկի պես աշխատելու, նրանք միշտ դեպքերում, միշտ երկրորդ կարգի մարդ են, բոլոր դեպքերում երկրորդ կարգի մարդ են, հետո ինչի թվում, որ Ռուսաստանը այն երկինն է, որ դեմոկրատիա ինչ որ հայելի է, ինչ որ հասկանում եք, ու այդ ասենք այդ մթնոլորտը ոչ բարյացակա մթնոլորտը մի կողմից, ու ասենք մեր անգործությունը մյուս կողմից, իհարկե մենք փորձում ենք մեր համեստ ուժերով ինչով կարանք օգնենք, պետքան օգնենք, իհարկե դա անում ենք, ես ընդգծում եմ, ընդունում ենք անվճար, հիմ պարկ ասով, որ վերջի ժամանակներս արդեն, գիտեք ինչ,
նուր են երևի արդեն հասունանում, բարեներ, հայ բարեգործներ, հայ բարերարներ, ասենք, որ հասկանում են, որ այդ մարդկանց օգնել է պետք, ասենք, եթե դու ինչ-որ այսօր վիճակում գոգոցները մի քիչ հաջող են, հաջող բիզնես ունես, հիշում են, որ հարկավոր է մնացածներին օգնել, կան ազիվ ազնվություններ կան, հիպարկ ասովոր, կան երիտասարդներ արդեն ու, եւ այն հինը, որ այդ հայերի միությունը ոնց էր այդ սարը, Սարսափելի մարսի, սարբան, դրանց գործելաձևը մի քիչ արդեն ժամանակից հետ անգել, ուրիշ մեթոդներ են պետք, նոր դեմքեր են պետք, երիտասարդներ են պետք, որպեսզի իրենք արդեն այս 21-րդ դարի պահանջներով աշխատեն, ապրեն, իսկ մերոնք դեռ 19-րդ դարն է մեր աշխատելաձևը եւ պաշտպանությունը, մեր հայ քաղաքացիների իրավունքների պաշտպանությունը դեռ 19-րդ դարի ոչ է, ասում եմ, դա մեր համար օրինակ կարելի է ավելացնել. Դուք որ հարցում եք, իլ ինչ հարցով են դիմում, я просто призываю наших соотечественников, которые были выдворены из территории Российской Федерации, не попытаться путем смены своих паспортных данных, это в частности меняют фамилию, отчество меняют или имя меняют, каким-то образом им удается это сделать, получают новые паспорта и попытаются раньше срока возвращаться на территорию России, чтобы провести какую-то профессиональную деятельность. Ни в коем случае этого не сделать. При их депортации у них берутся биометрические данные, в том числе пальчики берутся, а при пересечении, обратном пересечении государственной границы устанавливается о том, что лицо ранее было выдвинуто из территории Российской Федерации. При таких случаях уже наступает уголовная ответственность, не то, что это административное какое-то дело, в этом случае уже наступает уголовная ответственность, где в отношении таких лиц, которые не имеют гражданства Российской Федерации или местной регистрации, то они подвергаются аресту. То есть, да, там это, данный состав преступления является небольшим по составу, но при этом они рискуют быть лишены свобод там, сроком на один год. То есть этого никогда не сделать, потому что при пересечении государственной границы их вычислят обязательно и привлекут к уголовной ответственности. А это достаточно серьезное наказание. Շատ լավ, շատ շնորհակալ եմ հարցազրույցի համար, հարգելի հեռուստատիտողներ, հիշեցնեմ, որ այսօր մեր հյուրերն էին Ռուսաստանում ռուս-հայկական իրավական հարցերով զբաղվող Արմրոս ասոցիացիայի վարչության անդամներ Կոստանյան Նարեկը և Կարեն Ներսիսյանը։ Այսօրվա համար նախատեսել էինք այսքանը, հաջողություն։Ուղիղ միացումներ, անաչար տեղեկատվություն, հետաքրքիր հարցազրույցներ, խնդիրներ և պարզաբանումներ, բացառիկ շարքեր, armdaily.am, մեզ հետ մեկ քայլ առաջ։